Առաջիկա օրերին սպասվող եղանակային պայմանների կանխատեսմամբ եթերում աշխատում է Գագիկ Սուրենյանը, բարև ձեզ։ Հունիսի 12-ին եւ դրան ուղեկցող առաջիկա 5 օրերին մեր երկիրը կգտնվի սևծովյան ցիկլոնի ազդեցության գոտում, որը կարտահայտվի միայն կեսօրից հետո եւ հատկապես երեկոյան ժամերին։ Օրվա առաջին կեսին մինչեւ կեսօր այդ process-ի ազդեցությունը մեր երկրի վրա չի զգացվի։ Արբանյակային լուսանկարի վերլուծությունը ցույց է տալիս, որ վաղը կեսօրից հետո դեպի երեկո հանրապետության մի շարք շրջաններում սպասվում է ամպրոպային անպամատության զարգացում։ Այսպիսով Վաղը մինչև կեսօր երկրի ողջ տարածքում սպասվում է առանց տեղումների եղանակ կեսօրից հետո դեպի երեկո, մի շարք շրջաններում կդիտվեն ամպրոպային բնույթի կարճատև անձրևներ, առանձին հատվածներում հնարավոր է կարկուտ, ամպրոպների ժամանակ պետք է սպասել քամու ուժգնացման, մինչև 20 մետր վարկյան հեռագությամբ օդի ջերմային ֆոնում էական տատանումներ չեն կանխատեսվում։ Այժմ տեսնենք թե ինչ ջերմային ֆոն եւ մթնոլորտային երևույթներ են սպասվում Հայաստանի տարբեր գոտիներում։ Շիրակում կեսօրից հետո սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ, գիշերը մարզում կդիտվի 4-ից 8, ցերեկը 21-ից 25 աստիճան տաքություն։ Կեսօրից հետո ամպրոպային բնույթի կարճատև անձրևներ կլինեն նաև Կոտայքի մարզի առանձին գոտիներում։ Լեռնային շրջաներում գիշերը պետք է սպասել 4-ից 7, ցերեկը 20-ից 23, նախալեռնային հատվածներում գիշերը 13-ից 16, ցերեկը 26-ից 29 աստիճան տաքություն։ Գեղարքունիքի առանձին հատվածներում կեսօրից հետո դեպի երեկո սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ, գիշերը մարզում կդիտվի 5-ից 9, ցերեկը 18-ից 22 աստիճան տաքություն։ Նորի Տավուշ հատվածում կեսօրից հետո սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ, առանձին գոտիներում հնարավոր է կարկուտ, Նորիում գիշերը կանխատեսվում է 8-ից 12, ցերեկը 21-ից 26, Տավուշի նախալեռնային հատվածներում գիշերը 11-ից 15, ցերեկը 25-ից 27 եւ Տավուշի հովտային գոտում գիշերը 15-ից 18, ցերեկը 27-ից 30 աստիճան տաքություն։ Արագածոտնի լեռնային շրջաններում կեսօրից հետո նախալեռնային գոտիներում հիմնականում երեկոյան ժամերին սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ, լեռնային գոտում գիշերը պետք է սպասել 4-ից 8, ցերեկը 19-ից 23, նախալեռնային հատվածներում գիշերը 13-ից 17, ցերեկը 25-ից 30 աստիճան տաքություն։ Արարատյան դաշտում կեսօրից հետո դեպի երեկո առանձին հատվածներում հնարավոր են երակային բնույթի կարճատև անձրևներ, որոնք ուղեկցվեն ամպրոպներով։ Արարատի նախալեռներում գիշերը սպասվում է 14-ից 17, ցերեկը 29-ից 32, Արարատի ցածրադիր գոտում գիշերը 15-ից 18, ցերեկը 32-ից 34 եւ Արմավիրի մարզում գիշերը 15-ից 18, ցերեկը 32-ից 34 աստիճան տաքություն։ Վայոց ձորում մինչև կեսօր տեղումներ չեն լինի, իսկ կեսօրից հետո դեպի երեկո առանձին հատվածներում սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ, լեռնային գոտում գիշերը կանխատեսվում է 5-ից 8, ցերեկը 20-ից 22, նախալեռնային հատվածներում գիշերը 15-ից 18, ցերեկը 31-ից 34 աստիճան տաքություն։ Սյունիքում նույնպես կեսօրից հետո առանձին վայրերում սպասվում է ամպրոպային բնույթի կարճատև անձրև, լեռնային գոտում գիշերը պետք է սպասել 5-ից 8, ցերեկը 21-ից 24, նախալեռնային հատվածներում գիշերը 7-ից 11, ցերեկը 24-ից 28 եւ Հովիտներում գիշերը 14-ից 18, ցերեկը 33-ից 36 աստիճան տաքություն։ Երևանում կեսօրից հետո դեպի երեկո քաղաքի առանձին հատվածներում հնարավոր է երակային բնույթի կարճատև անձրև եւ ամպրոպ։ Այսօր գիշերը մայրաքաղաքում սպասվում է 16-ից 18, ցերեկը 30-ից 32 աստիճան տաքություն։ Սրանք էին օդահետաբանական վերջին վերլուծությունները եւ կանխատեսումները կհանդիպենք վաղը։